Երկրորդ շարքում կանգնած մեքենաները եկել են ծնողների ակցիային միանալու, դուք եկել եք ակցիային միանալ։ Ու պաստորեն ձեր սայլակը հիմա պիտի հանի տղամարդը, որպեսզի ձեզ օգնի միանալու։ Կեցեք։ Ձեզ օգնելու կարիք կա։ Այս մարդը դժվարությամբ եկել է միանալու Գայանայի համար արշավին։ Մեքենաները մի քանի կիլոմետր երկու շարքով շարված են, երբ ասեն այս ամբողջ մեքենաների վարորդները եւ գուցե ուղևորները եկել են զոհված ժորայի մայրիկի կալանքի համար դատարանում, դատարանի մուտքի մոտ կազմակերպված ակցիային մասնակցելու պաշտպանություն ծնողներին։ Դուրս գանք փողոցից, որպեսզի իմիջայլից մեզ չեն տուգանի, ես էլ եմ երկրորդ գիծ կանգնել, մեզ չեն տուգանի ձեր կարծիքով։ Այսինքն այդքան բարոյական կլինեն եւ չեն տուգանի։ Այստեղ առաջարկում են ձեզ օգնել, գիտեք։ Մի վարկյան տեսնենք։ Ասում են եկեք մայթին օգնենք բացանա։ Չէ, քիչի մնացեք, մեքենաները շատ երկար շարքով կանգնած են։ Մի քանի ավտոբուս ոստիկաններ են լցված, ահա կարմիր բերետավորները։ Այստեղ կա, գիտեք, այստեղ կա։ Այստեղ հնարավորություն կա թե քաղաքական բարձանալու։ Ուզեք դուք ուժմի գործադրեք, մենք ձեզ օգնենք ավելի արագ գնալ։ Եկեք ուժմի գործադրեք, մենք ձեզ կօգնենք։ Խնդիր չունի, անհանգստացեք։ Բարո ձեզ։ Պրիվետ, հոգի։ Ես ժողովրդը հետ եմ գնում։ Ներվի։ Ես պատրաստ եմ։